Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական օպերատիվ տվյալներն իրացրին համագործակցելով ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների եւ ոստիկանության ներեբունու բաժնի քրեական հետախույզների հետ։ Արդյունքում մարտի 9-ի երեկոյան մայրաքաղաքի Դավիթբեկի փողոցում ձերբակալվել եւ բաժինեն տեղափոխվել երկու տղամարդ, նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է մեթամֆետամին ու մարիխուանա։ Հաջորդ օրը մայրաքաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցում իրավապահները ձեր փակալեցին 33-ամյա մի երևանցու, նրա խուզարկությամբ հայտնաբերվեց մետամֆետամին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ նրանք թմրամիջոցները ձեռք են բերել 39-ամյա մի տղամարդուց։ Մարտի 10-ի երեկոյան նաեւս հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Նույն օրը խուզարկվեց նրա տունը, հայտնաբերվեցին երկու տասնյակից ավելի փաթեթ, լցված ընդհանուր 36 գրամից ավելի մետամֆետամինով։ Հայտնաբերվեցին նաեւ 5 գրամ մարիխուանա, էլեկտրոնային կշերք եւ այլն։ 39-ամյա տղամարդը կալանավորվել է, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։